Արա հորս արև երեկ TikTok-ով մի հատ բան եմ տեսել, խլեշում են այդ անասունին։ Հորս արև մոդերները դրան բլոկ են անում, սթրիմեր է, ով որ սթրիմ է անում, մոդերներին ասում է, մոդերներ, գլուխներդ կջարդեմ, ձեզ հեսա մոդերից կհանեմ, այդ քֆուրները ասում է, ինձ օգուտ է։ Есть отличный проект. Մի ջնջեք, որ բլոկ եք անում, ռեկից դուրս եմ թռնում։ Դուք ջոգում եք, ինչքան դալբայոբներ են էս սրանք արդեն։ Տակից այդ նույն երեխեն, որ նոր մտել էր, գրել էր քաք, այդ նույն երեխեն գրում է քո հետ ենք, ախպերս, բարի տեղ մի դիր աբիժնիկներ, բան։ Ու այդ դալբայոբները իրանց թվում է, որ իրանք աստղեր են դառել TikTok-ում կամ թեկուզ YouTube-ում, YouTube-ում աստվածտա չտենամ այտենց բան։ Հորս արև հենց մի մարդ կա, խոսքի ասում եմ, չէ, TikTok-ի Ելսի տղեն օրինակ, որ ինքը պրոստը տենում է օնլայնը շատ է, կապ չունի, որ իրանց սա խլեշ են անում։ Ինքը սթրիմը չի անջտում։ Շան տղալն եմ, ես տեսել եմ այդ սթրիմը, արա մի անգամ։ Ասենք օնլայնը 300 է, սաղ քֆրտում են։ Подмосковье. Մեկը դաժե գրում է, այ ախպեր, չես տենում, սաղ քֆրտում են, անջտի սթրիմը, ասում է ոնց անջտեմ, առաջի անգամ 300 օնլայն ունեմ։ Դու դալբայոբ ես։ Оправдывайте, может, я покажусь Հասկանում ես։ адекватным, но я показываю вам, как Ես չեմ կարող էդի հանդուրժեմ պրոստը։ Դրա համար եմ ես միշտ ասել, հայր ջան, իմ համար պրոսմոտրները, օնլայնի քանակը, պատպիսչիկների քանակը երկրորդական է։ Առաջի տեղում իմ համար լիքը ավելի կարևոր բաներ է։ Պատասխանատվությունը, որակը, լիքը լիքը տենց բաներ։ Ամենաառաջի տեղին պատասխանատվության մեծ զգացումը, որ ես իշտում եմ հայատ ինձ ճանաչում են երեխեքը, ու այդ երեխեքը կարան ինձնից վատ բաներ սովորեն։ Ու ես շատ ուրախ եմ, որ ինձ փողոցում բացի երեխեքից ծնողներ են ճանաչում, իմ տարիքի տղեք են ճանաչում, ինձնից մեծ տղեք են ճանաչում ու շնորհակալություն են հայտնում ինձնից։ Вопрос возник. Դուք շատ բաներից կուրսի չեք, երեխակա ծխելը թարգել է։ Գիտեք ինչի համար է թարգել։ Որտեւ մի հատ մամա իմ հետ կապնվել է, ասել է տղա ջան, իմ խնդրանքն է քեզ, Հովհաննես ջան։ Մի հատ կարաս ես Хорошо. սաղ օրը քեզ է նայում, 14 տարեկան է ծխում է։ 28. Հերն է մահացել է։ Люблю больше всего Ու на քեզնով է ապրում, կոպիտ ասած։ Հորս արև մինչև գիշերվա 3-ը 4-ը, 3, 2-3 ժամ նստել եմ հետը խոսացել եմ, հորս արև ծխելը թարգել է, մերը զանգել էր 15 րոպե շնորհակալություն էր հայտնում։ Էս կյանքում արա, այս պրոսմոտրներով դու չի ոչ մի բան։ Ես ոչ մեկի հետ չեմ մրցակցում, իմ համար օնլայնը պրոստը թիվ է, պրոստը ախպերների քանակություն է։ Մարդ կա երազում է, բան, լայքերի համար հոգին էլ կծախի։ Էն որ ասում եք, Հով ջան, ծնունդդ շնորհավոր, քեզ մաղթում եմ, որ ինչքան հնարավոր է շուտ հասնես 200 000 բաժանորդի։ Հա, հասա, ինչ։ Լավ է, բոմբա, բան, բայց նուժելի քո միակ մաղթանքը 200 000 բաժանորդն էր։ Այսինքն մարդկանց երազանքները, վсё, վաղուց արդեն հաջողությունը, երջանկությունը, առողջությունը, վсё, արդեն ոչ մի բան կապ չունի։ Վсё, եթե դու ունես 100 000 բաժանորդ, ուրեմն սաղ կլինի։ И ты почувствуешь разницу. Всего два абзаца, вот и все, пожалуй, хорошо.